Առաջին աշխարհամարտի նախօրյակին նավթի համաշխարհային հանույթի կեսը հենց Աբշերոնյան թերակղզուց էր, այսինքն Բաքվից, եւ 92%-ը ռուսական կայսրության նավթ արդյունահանման այստեղից էր։ Այսինքն դա եւ ռուսական կայսրության համար շատ կարեւոր էր, եւ համաշխարհային տեսանկյունից։ Ու դուք պատկերացրեք, որ այդ տնօրինողը հիմնականում այնտեղ մի քանի հայ գործարարներ են, որոնց մեջ իհարկե Ալեքսանդր Մանթաշյանցն ունի առանձնահատուկ տեղ, եւ նա ինչով է կարեւոր հայոց պատմության տեսանկյունից նաեւ, որովհետեւ մենք կարող ենք խոսել հաջողակ հայերի մասին աշխարհի տարբեր տեղերում ցրված, չէ, բայց հայկականության հետ չկապենք։ Նա նաև ազգային գործիչ է, առաջին հերթին ազգային գործիչ է հայոց պատմության տեսանկյունից, որովհետև իր կուտակած կապիտալը ծառայեցրել է ազգային շահերի համար։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։